Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ են Գիտությունների ազգային ակադեմիայի Հրաչյա Աճարյանի անվան Լեզվի ինստիտուտի տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր Վիկտոր Կատվալյանին։ Բարև ձեզ, պարոն Կատվալյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Կատվալյան, առաջադառնանք լեզվի հետ կապված մտահոգություններին, թեև լեզվի հետ կապված մտահոգություններ միշտ էլ եղել են, սակայն այսօր հաշվի առնելով, որ այդ ժարգոնային, փողոցային բառապաշարը շատ մեծ տեղ է զբաղեցնում մեր լեզվական բառապաշարում, այսօր ինչ մտահոգություններ կան և որքանով մենք պատրաստ ենք, որպեսզի մեր սերունդներին կարողանանք փոխանցենք այն լեզվական, այսպես ասած, հարուստ բառապաշարը, որ ունենք։ Ցավոք սրտի, այսօր ես տեսնում եմ մշակույթի ընդհանուր անկում և այդ շրջանակներում նաև լեզվամշակույթի անկում, լեզվի մասին պատկերացումները այսօր ինչ-որ առումով խեղված են, կարելի ասել, և այդ իրավիճակը հանգեցնում է գրական լեզվի աղավաղումների, ոչ ճիշտ բառապաշարի քերականական ոչ ճիշտ ձևերի օգտագործման։ Ցավոք սրտի, ներկայում որոշ շերտեր հասարակության սխալ պատկերացում ունեն լեզվի մասին։ Չի գիտակցվում, որ լեզուն կարող է ունենալ տարբեր դրսևորումներ և այդ դրսևորումներից յուրաքանչյուրը ունի իր կիրառության ոլորտը, իր տեղը, իր դերը։ Լեզվի մեջ ընդհանուր առմամբ մերժելի, ժխտելի որևէ բան չկա ընդհանրության մեջ, բայց լեզուն ունի տարբերակներ, որոնք իրենց տեղում պիտի օգտագործվեն։ Գրական լեզուն պետք է լինի հրապարակային հաղորդակցման լեզուն, հրապարակային խոսքը անպայման պետք է լինի գրական լեզվով։ Փողոցում, շուկայում, առօրյայում, կենցաղում մարդիկ ազատ են և կարող են խոսել խոսակցական լեզվով։ Բարբարային իրավիճակներում, բարբարախոս վայրերում մարդիկ ազատորեն կարող են հաղորդակցվել բարբարներով։ Սխալ գալիս այնտեղից, երբ այս իրողությունը չի հասկացվում և իբրև թե անմիջականություն, խոսքի հաղորդակցման անմիջականություն ստեղծելու համար խոսակցական լեզուն բերում են գրական լեզվի տիրույթ։ Այստեղ ահա տեղի ունենում աղավաղում, աղճատում և նաև ես կասեի անարգալից վերաբերմունք պետության, պետական լեզվի նկատմամբ։ Մեր պետական լեզուն իհարկե հայերենն է և հայերենի ցանկացած դրսևորում պետական լեզու է, բայց պաշտոնական լեզուն գրական հայերենն է, այսինքն հրապարակային խոսքը պետք է լինի գեղեցիկ, մաքուր և այդպիսով նաև խոսողը պետք է հարգանք դրսևորի լսողների հանդեպ։ Այդ նույնն է, եթե մենք դուրս ենք գալիս, փորձում ենք հագնվել գեղեցիկ, չէ, և հարդարված նաև կանանց առումով հատկապես։ Պատկերացրեք, մարդիկ որոշեն, որ կարևոր չէ ինչպիսի արտաքինով ենք մտնում հասարակության մեջ և ճմրթված հագուստով, չսանրված մազերով, գեղեցիկ չէ, չէ, այդ նույնը լեզուն է։ Միջավայրում, դրսում, հրապարակային խոսքը պիտի լինի գեղեցիկ լեզու, գեղեցիկ, կանոնավոր, բոլորի համար ընդունելի գրական հայերենը։ Շարունակելով այդ վրա ասում եք, վտանգներ տեսնում եմ, թե չէ, վտանգը գալիս է այստեղից, պատկերացումների շփոթից, երբ ճիշտ չեմ պատկերացնում գրական լեզվի գործունեության շրջանակները, ճիշտ չեմ պատկերացնում խոսակցական լեզվի գործածության շրջանակները, ոչ ոք չի ասում, թե խոսակցական լեզուն վատն է, բայց խոսակցական լեզուն առօրյայի, կենցաղի, անձնական շփումների, ընտանիքի, փողոցի լեզուն է, մինչդեռ գրական լեզուն պետք է տարբերվի անպայման։ Պարոն Կատվալյան, որքանով են այսօր կրթության ոլորտի պատասխանատուները անում ամենը, որպեսզի մեր սերունդներին փոխանցենք այն հաղորդակցման միջոցը, որը թողել են մեզ մեր նախկինները։
Բարդ հարց է, դժվար հարց է եւ միանշանակ պատասխան ձեր հարցը կարծես թե չունի, որովհետեւ ես չեմ կարծում թե կրթության ոլորտի պատասխանատուները այսօրվա կամ երեկվա կամ ապագայի չեն գիտակցում թե որքան կարեւոր է ճիշտ լեզու մատուցել դպրոցում կամ կրթության այլ աստիճաններում. Թվում է թե ջանքեր կան, մանավանդ փորձում են բարեփոխումներ անել կրթության ոլորտում, չափորոշիչներ են ներկայացրել, բայց այստեղ նույնպես ես տեսնում եմ պատկերացումների սխալ, լեզվի մասին պատկերացումների սխալ, օրինակ չափորոշիչների մեջ նշվում է, որ լեզուն մտածողության եւ հաղորդակցության միջոց է։ Չափազանց նեղ պատկերացում է լեզվի մասին։ Լեզուն միայն հաղորդակցման եւ մտածողության միջոց չէ, լեզուն մեր ամբողջ կյանքը կարգավորող միջոց է։ Լեզուն մշակույթ է, ինքը իրենով արդեն մշակույթ է։ Լեզուն արժե համակարգ է, աշխարհընկալում է, մշակույթ ստեղծելու միջոց է, վարք է, բայց եւ նաեւ լեզուն կառուցվածք եւ համակարգ է։ Եվ ուսուցանել այդ կտրվածքով իբրև թե լեզուն մտածողության հաղորդակցման միջոց է, նաեւ շատ նեղացնում է ուսուցման եղանակները, այսինքն եւ լեզվի չափորոշիչներում եւ գրականության նշվում է, որ ուսուցման նպատակը բանավոր եւ գրավոր ճիշտ խոսք կառուցելու հմտությունների ուսուցումն է։ Միջդեռ այդպես չէ, դա միայն ընդամենը մեկ նպատակն է, մի մասն է։ Լեզուն ձևավորում է մարդ, անհատ, քաղաքացի, ազգի ներկայացուցիչ, պետք է հաշվի առնել այս ամենը եւ լեզուն մատուցել այդ տրամադրվածությամբ, այդ նպատակադրումով։ Պարոն Կատվալյան, որքանով է այսօր համացանցը ազդում լեզվի, այսպես ասած, որակի փոփոխության վրա։ Համացանցը ճիշտ ասած նույն բանն է, ինչ որ փողոցը։ Մարդիկ ազատ շփվում են եւ համացանցի լեզվի վրա պետք չէ այդպես կենտրոնանալ, դա նույն խոսակցական հայերենն է, ինչպես որ փողոցում մարդիկ իրար հանդիպելիս խոսում են, այնպես էլ համացանցում մարդիկ դրսևորում են իրենց լեզվական վարքը, լեզվական ունակությունները։ Ուղղակի այստեղ դեր ունի մարդու կրթական աստիճանը եւ դասերակվածությունը։ Որքան որ մարդը կիրթ է եւ լեզուն լավ է յուրացրել, նա ձգտում է համացանցում նույնպես դրսևորվել գեղեցիկ հայերենով, գրական հայերենով, ի վերջո գրավոր խոսքը, որը շատերն են կարդում։ Դա ես ասացի համեմատեցի փողոցի խոսքից, բայց մյուս կողմից էլ շատերն են կարդում, այդ առումով դառնում է նաև հրապարակային լեզու։ Եվ այստեղ յուրաքանչյուր գրող պետք է զգուշ լինի, որովհետև հաճախ այդ ուղագրական անկետադրական սխալները տեսնում ես, եւ թեկուզ գեղեցիկ միտք էլ արտահայտած լինի գրողը, վստահություն չես ունենում նրա գրածի վերաբերյալ, երբ տեսնում ես այդքան սխալներ։ Լավ կլինի, որ մարդիկ այ համացանցը կարող է լրացուցիչ հնարավորություն տալ ավելի գրագետ դառնալու։ Ամեն անգամ, երբ մարդ ուզում է ինչ-որ բան գրել, լավ կլինի, որ մտածի, ճիշտ գրի, եւ ճիշտ գրելը, ճիշտ արտահայտելը կարող է դառնալ սովորություն։ Այսինքն համացանցը վատ բան չէ, բայց կարելի է համացանցի միջոցով նաեւ աշխատել լեզվի որակի վրա։ Ցավոք այդպես չէ, ցավոք այդպես չէ, եւ սխալները տարածվում են նաեւ համացանցով։ Պարոն Կատվալյան, ի դեպ մեր ժամանակակից գրողների մոտ շատ ենք նկատում նորաբանություններ, դրանք հայերեն լեզվի նոր, այսպես ասած, կազմություններ են, թե օտարամոծություններ։ Այն էլ կա, այն էլ կա։ Մեր ինստիտուտում, լեզվի ինստիտուտում մենք ունենք բառարանագրության բաժին, փոքրիկ խումբ է, 5 հոգուց բաղկացած, որոնք հավաքում են նոր բառերը
Եվ յուրաքանչյուր տարի մեկ պրակ, մեկ հատոր հրապարակում ենք մենք։ Այդտեղ կան դիպվածային բարեր, որոնք ուղակի մեկ անգամ օգտագործվել են եւ այլն։ Կան նաեւ լավ բարեր, ստեղծված բարեր։ Լեզուն շարունակական գործընթաց է եւ միշտ նոր բարեր ստեղծվում են։ Որոշ դեպքերում նույնիսկ հայտնի չի լինում, թե հեղինակով էր այդ բառը։ Բայց եթե մեր նոր սերնդի գրողները ստեղծում են նոր բառեր եւ այդ բառերը չեն հակասում հայերենի արտասանությանը, ընչաշխտայի կառուցման կանոններին, բառակազմության կանոններին եւ անհրաժեշտ բառերը, նրանք անպայման կմնան լեզվի մեջ։ Բայց ցավոք սրտի ես ինչ եմ նկատում մեր նոր գրողների մոտ, արդի ստեղծագործողների մի հատվածի մոտ, անփույթ վերաբերմունք լեզվի նկատմամբ։ Որևէ ստեղծագործություն չի կարող բարձրարժեք լինել, եթե ձևը գեղեցիկ չէ։ Չի կարելի վատ փաթաթված ինչ-որ իրողություն համարել կատարյալ։ Չի կարելի վատ ձևով ներկայացնել բարձր գաղափարներ։ Ուրիշ բան է, որ տաղանդի միջոցով ստեղծագործողը կարողանա այնպես ստեղծագործել, որ այնտեղ և կենթանի խոսքը լինի, և գրական նորմերը պահպանվեն։ Իսկ դա հնարավոր է, բայց դա արդեն տաղանդի խնդիր է։ Իսկ երբ գրողները փորձում են իբրև թե այդպես կանոնները շրջանցել, նոր կերպարանքով ներկայանալ, նոր արարություն անել, ես մտածում եմ, որ բովանդակության բացակայության պայմաններում նրանք ցանկանում են ուղղակի ձևով աչքի ընկնել։ Այդպես չի լինում։ Նման ստեղծագործությունները չեն մնա, չեն մնա, թիթեռի կյանք կունենան, այսօր կգրեն, վաղը կմոռացվի կամ ընթերցող չեն ունենա, միևնույնն է։ Գեղեցիկ ստեղծագործությունը, բովանդակությամբ հարուստ ստեղծագործությունը, մարդու հոգու հետ խոսող ստեղծագործությունը պետք է գեղեցիկ ձևավորում ունենա։ Ձևի և բովանդակության միասնությունը արվեստի կարևորագույն չափանիշներից մեկն է։ Պարոն Կատվալյան, այսօր ցավոք սրտի ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ ունենք ոչ միայն լեզվի պահպանության խնդիր, այլ նաև գրականության, հայ գրականության, ինչպես դուք նաև նշեցիք, մշակույթի հետ կապված պահպանության խնդիրներ ունենք։ Հետաքրքիր է ձեր տեսակետը, որպես լեզվի ինստիտուտի տնօրեն, հայ բառը գրականությունից հանելու հետ կապված, հայ գրականությունից հայ բառը հանելու հետ կապված, որովհետև ես հիշում եմ, որ դուք նաև հանդես եք եկել Facebook-յան գրառման, փորձել եք պատասխանատուներին, որպեսզի ոչ միայն լեզվական աղավաղումներին ուշադրություն դարձնել, այլ նաև լայն հանրային քննարկման դնել, հա, այդ չափորոշիչների հետ կապված նոր փոփոխությունները, դրա հետ կապված ձեր գնահատականը, եւ արդյոք պատասխանատուները ականջալուր եղան ձեր հորդորներին, կապվել են ձեզ հետ, ձեր հետ խորհրդակցել են։ Բնականաբար չեն խորհրդակցել, եւ ընդհանրապես այդ չափորոշիչները, նկատած կլինեք, գիտակրթական հանրության կողմից մերժվեցին, ուղակի մերժվեցին։ Իհարկե մարդիկ փորձեցին նաև մասնագիտական դիտարկումներով ցույց տալ աղաղակող թերությունները, բայց ընդհանրության մեջ գիտակրթական հանրությունը մերժեց։ Եվ պատասխանատուների կողմից գիտակրթական այդ հանրությունը որակվեց խավարի ներկայացուցիչներ։ Ցավալի էր այդ իրողությունը։ Այս չափորոշիչները ես գտնում եմ, որ լուրջ վերաբերմունքի չեն արժանացել հենց ստեղծողների կողմից, նկատելի անլուրջ վերաբերմունք, և լեզվական վիճակն է շատ մտահոգիչ, և մասնագիտական, և ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ, որ նախ եւ առաջ մասնագիտական առումով բարձրակարգ լինեին այս չափորոշիչները, սա պետական կարևորագույն նշանակություն ունեցող գործ էր, և
պետք էր շատ լուրջ մտնել այս խնդրին։ Ես կարծում եմ հավաքել 5-6 հոգի իբրև թե մրցույթով անցած մարդկանց եւ հանձնարարել մշակել այս չափորոշիչները լուրջ չէ։ Այստեղ պետք է լուրջ գիտնականներ մասնակցեն, որովհետեւ սա ազգային պետական խնդիր է։ Ի վերջո մենք մեր ապագան ենք կերտում այս չափորոշիչներով եւ հայտարարել մրցույթ ու մրցույթում ովքեր դիմել են 5-6 հոգի նրանք անցել են եւ մշակում են ճիշտ չէ։ Այստեղ միտում տեսնում եք, պարոն Կատվան։ Ես չէի ասի, թե միտում կա թե չկա, չեմ ուզում ես այդ մասին խոսել, բայց ես տեսնում եմ, որ անլուրջ վերաբերմունք է եւ անպայման պետք էր ճիշտ պատկերացումներով մարդիկ լինեին, ճիշտ մասնագետները ճիշտ պիտի ընտրված լինեին։ Գիտեք, քանի դեռ հասարակությունը այսպես պարակտվում է, հներ, նորեր, սևեր, սպիտակներ, խավարամիտներ, լուսավորյալներ, լավ բան ես չեմ սպասում։ Նախ եւ առաջ պետք է համերաշխություն բերել հասարակությանը։ Մենք բոլորս ի վերջո նույն նպատակն ունենք, նույն ազգի ներկայացուցիչներն ենք, հնարավոր է տեսակետների տարբերություններ կան, բայց միևնույն է, մենք նույնն ենք, մենք հարազատներ ենք։ Պետք է այս գիտակցումը բերել ժողովրդին, այլևս մոռանալ այդ տարանջատումները, պարակտումները եւ գործը անել սիրով, նվիրումով, մեծ լրջությամբ, թողնել այս փոխադարձ, ինչ ասեմ, փոխադարձ վիրավորանքները, այո, եւ նույն գործը անել, անել սիրով։ Ընդհանրապես պետք է նախ եւ առաջ ունենալ հայեցակարգ, կրթության հայեցակարգ, առանց հայեցակարգի ինչպես կարելի է չափորոշիչներ մշակել։ Իսկ ինչ վերաբերում է ազգային բաղադրիչին, ես կարծում եմ, մենք այն իրադրության մեջ ենք աշխարհակաղակական ապրում, որ մեզ համար շատ կարևոր է ազգային ինքնության հարցը, այդ մեր արժեքների հարցը։ Արժեքները մեզ համար բեռ չեն, մենք այդ արժեքների գրողներն ենք, այդ արժեքները մեր մեջ են, մեր ազգային արժեքներով մենք հազարամյակներ ենք եկել, եւ այսօր մեր ազգային արժեքները դիտարկել իբրև բեռ, որոնք խանգարում են ուրիշի արժեքներ ընդունելուն, ճիշտ չէ։ Մենք անշուշտ կարող ենք նաև եւ պետք է ծանոթ լինենք միջազգային արժեքներին, ուրիշների արժեքներին, բայց մեր արժեքներից հետո, մեր արժեքները առաջ մղելով, համաշխարհայնացման այս ժամանակաշրջանում մենք պետք է հասկանանք, որ մենք ոչ թե ավելի շատ պետք է ուրիշներին վերցնենք, այլ պետք է ավելի շատ մերը տանք ուրիշներին։ Պետք է շատ գեղեցիկ ձևով համադրել ազգայինը եւ ոչ ազգայինը, բայց միևնույն է, մեզ պահողը իբրև ազգ, իբրև ժողովուրդ ազգայինն է, եւ ընդհանրապես մեր ազգային արժեքները իրենք իսկ համամարտկային են։ Մեր արժեքները, մեր մշակույթը համամարտկային նշանակություն ունեցող արժեքներ են, եւ պահպանել այս արժեքները չի նշանակում լինել ազգային ամուր։ Ընդհակառակը, յուրաքանչյուր ազգի մշակույթ համաշխարհային մշակույթի մի մաս է, եւ եթե դու չպահես քո մշակույթը, ուրեմն համաշխարհային մշակույթը կորուստ կունենա։ Մեր մշակույթը պահպանելով մեր արժեքները, մենք պահպանում ենք համամարտկային արժեքներ, համամարտկային մշակույթ։ Սա պիտի հասկանանք։ Եվ այդ իմաստով, իհարկե, ես դեմ եմ հայ գրականություն կապակցությունից հայ բառը հանելը։ Ինչից ենք վախենում։ Միթե հայ գրականությունը չունի այն ներուժը, այն զորությունը, որ արժանի չէ իբրև առանձին առարկա լինելու։ Պարոն
կատվալյան նաև հետաքրքիր է ձեր տեսակետը, աղմկալույց Լանզարոտայի կոնվենցիան ընդունվեց եւ դրա հետ կապված եւս մասնագիտական հասարակական շրջանում մեծ քննադատությունների բողոքի ալիք ստեղծվեց։ Ձեր տեսակետը մասնավորապես սեռական դաստիարակության հետ կապված, որ երեխաները, թեև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը նախորդին հանդես եկավ հայտարարությամբ, որ ստում է, որ սեռական դաստիարակությունը այս տարի կներմուծվի դպրոցական ծրագրում, այնուամենայնիվ ներմուծվելու է ըստ էության, քանի որ արդեն ընդունվել է։ Որքանով է սեռական դաստիարակությունը պետք այսօր մեր հատկապես տարական դասարաններ երեխաներին, երբ մենք տեսնում ենք, որ տարբեր օտարածին արժեքներ են ներխուժում Հայաստան, եւ այս ֆոնի վրա հատկապես տղա երեխաների շրջանում, երբ այդ տարիքում նրանց մոտ սեռական հասունացման շրջանն է, սա ինչ ազդեցություն կարող ունենալ երեխաների մեր ապագա սերնդի հետագա զարգացման վրա։ Շատ լավ։ Գիտեք, ես ծերուիտին ես ծանոթ չեմ, ուղղակի ենթադրություն եմ անում։ Երևի թե կան երկրներ, ժողովուրդներ, որոնցում ընտանիքը այն արժեքը չունի, այն ամրությունը չունի, եւ շատ հարցեր, նաեւ այդ ձեր ասած սեռական դաստիարակության հարցը ստիպված տանում են դպրոց։ Մեր պարագայում մենք ունենք ամուր ընտանիքներ, մենք ընտանեսեր ժողովուրդ ենք, եւ մենք շատ լավ հիշում ենք մեր մուրացանի խոսքը. Զորավոր է այն ազգը, որն ունի զորավոր ընտանիքներ։ Մենք ուզում ենք զորավոր լինել մեր ընտանիքներով, եւ այդ կարգի հարցերը դարեզդար մեր ընտանիքներում շատ գեղեցիկ կերպով լուծվել են։ Թողեք ընտանիքներին այդ կարգի հարցերը։ Ընտանի յուրաքանչյուր ընտանիք յուրովի դասերակում է իր զավակին, եւ մենք պետք է կարողանանք հզորացնել մեր ընտանիքները եւ այդ հարցը թողնել ընտանիքներին։ Ինչու բերել դպրոց։ Ես չեմ տեսնում այդտեղ, ընդ որում դպրոցից հանել հայ եկեղեցու պատմություն առարկա եւ փոխարենը բերել այդ կարգի ինչ որ առարկայի դասավանդում։ Միթե հայ եկեղեցու պատմության դասավանդումը շատ ավելի կարեւոր չէ եւ մարդուն իբրև մարդ ձևավորելու ավելի մեծ լիցք ունի իր մեջ։ Ինչ է վերջին աշխով քարոզում հայ եկեղեցին։ Սեր, համերաշխություն, ազնվություն, արդարություն, լավագույն բաներն է քարոզում։ Ուրեմն պետք է այնպես անել, որ այդ առարկան այդ ուղությամբ ընթանա դպրոցում։ Իսկ այդ դասերն, դասերակությունը պետք է թողնել ուղղակի ընտանիքներին։ Հազարավոր տարիներ մեր հայության շրջանում այդպիսի առարկա դպրոցում չի եղել։ Ինչ է մեր երկրում ընտանիքներ չեն ձևավորվել, ընդ որում ամուր ընտանիքներ, եւ առանց դրա մենք խարխափում ենք, այսպես ասած, խավարում։ Պարոն Կատվալյան, եւ ամփոփելով մեր շատ հետաքրքիր զրույցը, հաշվի առնելով, որ վաղը գիտելիքի օրն է, սեպտեմբերի 1-ը, ձեր հորդորը մեր առաջին դասարանցիներին, առհասարակ դպրոցականներին, ուսանողներին, որովհետեւ մեր ամբողջ զրույցի թեման հենց այն էր, որպեսզի պահպանենք լեզվական, մշակութային մեր այն բոլոր հարստությունը, որոնք մենք ժառանգել ենք մեր նախնիներից։ Նախ ես ուզում եմ շնորհավորել մեր բոլոր սովորողներին, առաջին դասարանից սկսած մագիստրատուրայի ուսանողներին մինչև օրդինատուրայի ուսանողներին, բոլորին, ովքեր որ սովորում են եւ սեպտեմբերի 1-ին պիտի գնային կամ պիտի գնան ուսումնական հաստատություն, ցանկանում եմ մեր զավակներին, մեր երեխաներին, բոլորին քաջառողջություն նախ եւ առաջ, խաղաղ երկինք, եվ ցանկանում եմ, որ նրանք, երբ արդեն հասում են որոշակյորեն եւ գիտակցում են, ճիշտ օգտագործեն իրենց ժամանակը եւ սովորեն, որովհետեւ ճիշտ է, ամբողջ կյանքում մարդը պետք է սովորի, բայց հատկապես տարիք կա, երբ մարդը պիտի անպայման սովորի, եւ ուզում եմ, որ կարողանան մեր սովորողները հարուստ գիտելիքներ ձեռք բերել, դառնալ հասարակության շատ լիարժեք անդամ, համապատասխան ունակություններով, կարողություններով, բայց այդ ամենով հանդերձ լինեն ազգային ինքնության կրող, շատ լավ սովորեն հայերենը,
հայ գրականությունը, հայագիտական հայոց պատմությունը եւ հասկանան, որ ինչ էլ լինի, իրենք հայ ազգի ներկայացուցիչ են։ Սա շատ կարեւոր է մեր ազգի համար։ Շնորհակալ ենք շատ պարոն Կատվալյան գրագետ զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում է Լեզվի ինստիտուտի տնօրեն, բանասիրական գիտությունների դոկտոր Վիկտոր Կատվալյանը։